Կասուլ ծելս կողանաշի խորպլիս կերիս դա կարտոպելի սաշուալ մոսավլիանովիս մաչունոպլիս չեմ ծիրեպուլի եմ, սիմինդիս է դա պոսնեովլի սաշուալ մոսավլիանովիս մաչունոպելիկի կազրդելի։ Սակստատիս ծինաս արմոնա� 2019 წელს საქართველოში ხორბლის წარმოება 4.3%-ით ქერისკი 5.7%-ით შემცირდა. საქსტატის მონაცემებით გასულ წელს ქვეყანამ სულ 120.500 ტონა ხორბლის და 54.4000 ტონა ქერის მოსავალი აიღო. 6%-ით გაიზარდა სიმინდის მოსავალი. წინასწარი მონაცემებით წარმოების რაოდენობა 205.9000 ტონა შეადგენდა. ამასთან 2019 წლის განმავლობაში წარმოებულია 162.000 ტონა ბოსტნეული, რაც წინა წლის შესაბამის მაჩვენებელს 14%-ით აღემატა. Կամոգլովիշ է դեգեպիս միխադույթ խորբլի սաշուոլո մոսավլիանովամ հեկտարզը որիմ թելի սամի տոնա, կերի սաշուոլո մոսավլիանովամ որիմ թելի էրթի սիմինդիս որիմ թելի իրվա, կարտոպիլիս Երցլիանի կուլտուրաբիս նատես պարտովեպշի գվալազը դիդից իլի սիմին ծուկավի աջամուրի պարտովիտ սամոցտը թոտխմետիմ թելի ծխրատասի հեկտարի, մե որիատ գզեկի խորբալի մես ամեզեկի կերիա։ Սինասերի մոնացայանբիտ Կասուլ ծալ սոցտը չույդ մետիտ տա ուծտը շույդի պրոցենտիտ գայիզարդը կակլովանի դա սուպտրոպիկուլի խիլիս մոսավալ։ Աղսանիշնավի արոմորի աթաս սխրամեցալ սարմոյ է բուլի է որես 80-80 աթասի տոնը ուրձանի հրա